Այս հանգստյան գոտին իրականում արժի կես միլիոն դոլար, բայց մենք իրան վաճառում ենք 200 հազար դոլարով։ 199 հազար դոլար, ամբողջությամբ պատրաստի, մի հատ էս տեսան, տեսեք, տաքացվող լողավազան։ Մոտավորապես 7-ը 4-ի վրա չափերը, 30 մետր։ Հանգստի տարբեր զոնաներ։ 1400 մետր հողատարածք, 70 քառակուսի մետր, 75 մետր ամառային խոհանոց, 65 մետր տունը, սաունա ունենք այս հատվածում, հոյակապ ներդրում օրավարձով հանձնելու համար կամ կարաք ինքներդ գնեք եւ գաք բնակվեք։ Սաունայի հատվածը տեսնում եք։ Այս հատվածում, որտեղ վաճառվում է այս առանձնատունը լողավազանով, այս հրաշք տեսանով, ամառային խոհանոցով, մինչև մոտավորապես 1-1.5 մետր ձյուն է դնում։ Այնպես դրա համար էլ լողավազանը տաքացվող ենք սարքել ու ունենք սաունա։ Սաունայից հետո դուրս եք գալի ու գցվում եք ձների մեջ։ Մի հատ տեսեք, ամբողջությամբ նոր վերանորոգված, կահավորված առանձնատուն ունենք երկու ննջարանով։ Ունենք մանսարդային հարկ զրոյական վիճակում, որը կդառնա երկու ննջարան եւ մեկ սանհանգույց։ Այս սանհանգույցի պահը, այս պանորամային պատուհաններով երկրորդ ննջարանը նաև։ Ցույց տամ ձեզ ամառային խոհանոցի հատվածը, որտեղ կարաք նստեք ձեր ընկերների հետ, մոտավոր 40-ից 50 հոգով։ Առանձնատունը վաճառվում է շատ շտապ։ Դրա համար եմ ասում, կես միլիոն դոլարանոց առանձնատուն է, որը վաճառվում է 200 հազար դոլարով։ Նման գին գոյություն չունի։ Երևանից 30-ից 35 կիլոմետր ճանապարհի վրա։ Սա լաունջ զոնա հանգստի համար, խոհանոց եւ 40-ից 50 հոգու համար նախատեսված ամառային խոհանոցի հատված։ Ունենք մաղալի զոնա եւ իհարկե այս հրաշք տեսանը մի հատ նորից ցույց տամ ձեզ։ Ու ունենք մաղալի զոնա, տեսեք։ Այս փայտը հետո նվեր ենք տալու բնականաբար, բնական քարից։ Մեծ է սեղանը, մենակ մի կտոր քար է։